Արևմտյան Հայաստանի պետական հեռուստակայաների հերթական թողարկումն է բարևձեզի։ Արևմտյան Հայաստանի զավակները Շանթնավոյան, Արևմտյան Հայաստանի հայերու հարցին շուրջ, Սևրի Թաշնագերի 103-ամյակը, Մոսկվան ակտիվորին կհամագործակցի Բաքվի և Երևանի հետ խաղաղության պայմանագրի հարցով։ Վերացնով շրջափակումը Բաքվի իշխանությունները կռան, թեթևացնել ահազարավոր մարդկանց տառապանքը։ Մագիլ Ժնևին Քրասենյակ։ Բարոկականության աշխարհները հայտնի են երիտասարդական աշխարհի առաջնության մեկնող հայրենիքներու անունները։ 44-օրյա պատերազմի ընթացքին շատ Նավոյանի նոթատետրը արված քրարումներն այդ օրը իրավական վերագրություն են, որ կարդալիս աչքի դարաճ կհայտնվին պատերազմին բոլոր դրվագները։ Էջերեն մեկին մեն Շանթը կգրեր, «Սաղավարտը մամնի մաս էր թարցեր, որ մեկ երազեինք ազատվել և որով մեզ ապահով կզգայինք»։ Ամեն անգամ թաքստոս նետվելիս կաղոթեինք հողջ դուրս գալուն համար, քնելիս կաղոթեինք, որի ուղղությամբս եկող արկերը շեղվեին ճանապարհեն։ Ցավոք Շանթի ուղությամբ եկող հարվածների մեկն այդպես էլ շեղվեցավ 2020 թվական հոկտեմբեր 10-ին, թվացյալ հրադադարին կես ժամ անց։ Շանթն Ավանի մայրը որդու մասին անցյալով խոսել չի կրնար, կսե Շանթի ներկայացուն անդադար ու անընդհատ կզգան։ Վստահ են, որ անոր ներկայությունը կզգար նաև իր հարազատ ու սիրելի քաղաքը Երևանը, որ շենքեր ու տանիքները Շանթն անընդհատ իր ազատությունը կգտներ։ Կտրճե տանիքի ընտանիք գնստեր ու մինակ կմնար իր մտքերուն հետ։ Թեև ինքնան փոմփեր ու կսիրեր մենակ մնալ, բայց մեծ ընկերասերը և իր մտքի ճկունությամբ ու ազատությամբ կգրավեր շճապատի բոլոր մարդկանց։ Ձեր դասնին չլրացած Շանթը հասուցել էր սիրել, շատերի կզարմանային, որ ադարիք այդքան հասու զգացմունքներ ուներ և վստահ որոշել էր ընկերուհին միակն իր կյանքը մինչև վերջ։ Մայրը կպատմե Շանթը դեռ 14 տարեկանին անցած կգրեր իր մտքերը, այնինչ կզգար ու կտեսներ։ Իր զոհվել են ետ, երբ պահարաններն ալ կտանք ծրագիր կրարումները որոշեցին հավաքել ամբողջն ու գիրք հրատարակել։ 7 ամսվա աշխատանքի հետ հրատարակվեցավ Շանթ Նավեանի «Խոսողը չգիտե, իմացողը չի խոսեր» գիրքը, որտեղ Շանթի մտքերն են պատերազմի օրեր ու քրարումներն ու անոր մասին պատմությունները։ Մայրը ընգսե գիրքը շատ կարճ ժամանակ փեստել էր դարձավ ու հատկապես պատերազմական քրարումները զարմացուցել էին բոլոր ընթերցողները։ Մայրը ընգսե իսկապես կզգան Շանթի ներկայությունն ու անոր ֆիզիկական բացակայությունը սարսափելի կցավեցնեն։ Պետք է ուշ գտնել ու չչարանալ, բավական է փոքր մի անգամ թուլանալ ու այդ կսկսի հաղթել։ Ես կփորձեմ մնալ այն մտքով, որ Շանթը կշարունակե ծառայել, ես կմնամ հավերժ սպասող զինքը։ Մերինե հուսահատված եւ ուսախաբ վերադառնալին առաջ Խրիմյանի պատվիրակությունը իր բողոքը կուղարկեց կոնգրեսի նախագահի սպարկը։ Հայերն այժմ կսովրին, թե իրենք խաբված են, թե որովհետև իրենք եղել են խաղաղասեր, իրենց իրավունքները չեն ճանաչվեր, թե իրենք ոչինչ չեն ձեռք բերել պահպանելու համար իրենց հնադարյան եկեղեցու և իրենց հնադարյան ազգանության անկախությունը։ Ակնկալվելիք բարենորոգումներու փոխարեն առավել սրվեցան առանց աննա սրված ազգամիջյան հարաբերությունները, հայկական հարցը հակադրեցան քրդականը, հրարեցան քուրդ ռազմական ավականին, վերջխնդիրը լալ անձեն հայ ժողովուրդին, որպես հատուցում փելինի Թաշնագերի քրդերեն ու չերքեզներեն հայերը պաշտպանելու 61-րդ հոդվածին։ Իրավացիեր Խրիմյանը, որ կգրեր, այլևս կասկած չգա, որ քրդական միությունը կկազմակերպի կառավարության թրթումով, որը կուզի անդամալուծել հայոց հարցը, ատոր հակադրելով նոր հարցը՝ քրդականը։ Ըստ միության օկտին, ոչ մենք հակագանությունն է, ինչ կվերաբերի հայերը, ապա անոնք շատ ուշ հասկացան, որ կապիտալիստական Եվրոպայի փառակլուխները Փերին հավաքվել են ոչ թե լուծելու փոքր ժողովուրդներ ճակատագիրը, այլ սովորական միջազգային կորցակն է կնքելու առանց ժողովուրդներու կամքին հետ հաշվի նստելու և ընդդեմ ժողովուրդներու կենսական շահերու։ Այդպես երբ ուժական դիվանագիտություն բունայությունը աներևությամբ կարող է և երբեք չի ձգտել արդարացիորեն լուծելու փոքր և ոչ միայն փոքր ժողովուրդներու կենսական հարցերը։ Փելինի կոնգրեսը դիվանագիտական լեգտի կոմեդիա էր, այդ նպատակում են առաջավոր մարդկության ուշադրությունը շեղել և մոլորեցնել։ Կոնգրեսի որոշումներն ունին աղաղակող անարդարացի փնույթ, կողոպտեցավ բռնազավթված Արևմտյան Հայաստանը, Օսմանական հողերը զավթեցան Անգլիան ու Ավստրո-Հունգարիան։ Օսմանական ստիկական տիրապետության տակ վերադարձություն բուլղարները և Արևմտյան Հայաստանի հայերը անոստատապարտելով ֆիզիկական բնաջնջման ու բռնեցուլման, ԱՀԱ քաղաքագրտի Եվրոպայի մեծ տերություններու ղեկավարներու ողորմածության պարևելյան հարցի հումանիստական սկզբունքով լուծման պատկերը։ Կոնգրեսին աշխատանքները հանրակոմարի փերել են, ետ պատմապաները քրեր են։ Պատմության մեջ քիչ կգտնվին այդպիսի ահավոր և անարդարացի որոշումներ։
Փարեզի Արվարձան Սևեր 103 տարի առաջ 2020 թվականի օգոստոս 10-ին ընկնվեցավ Սևրին Թաշնագիրը։ Թուրքիո Սուլտանական Կառավարության 1914-1918 թվականներով առաջին համաշխարհային պատերազմ հաղթանակ տարած Թաշնագիրը պետություններու միջև։ Կնքված այս Թաշնագիրը պետք է վավերացներ Պողոսն ու Բարը։ Հայաստանի Հանրապետության կողմեն պայմանագրով ստորագրեց Ավետիս Սահարոնյանը։ Նաև Արեմիդյան Հայաստանի հայրենի ներգրավվածությունից ազգային պատվիրակության ղեկավար Պողոսն ու Բար Փաշան գլխավոր Թաշնագիրը պետությունների հետ կնքեցան լրացուցիչ պայմանագիր, ազգային փոքրամասնություններու, իրավունքներու թիվանագիտական և արևտրային հարաբերություններու վերաբերյալ։ Միջազգային իրավունքի տեսակետեն Հայաստանի Հանրապետությունն իբրև Թաշնագիրի մասնակից, թե յուրե ճանաչվեր Թաշնագիրը ստորագրած բոլոր պետություններու կողմեն։ Պայմանագրի հիմքը դրվել էին 1916 թվական ստորագրության Սաքս-Պիկոյի պայմանագրի դրույթներն ու 1920 թվական Սանրեմոյի խորհրդաժողովի որոշումները։ 1920 թվական օգոստոս 10-ին ստորագրված Սևրի Թաշնագիրը բաղկացած էր 91 մասերն ու 433 հոդվածներեն, Հայաստանի բաժնի կնգրկել 88 և 93 հոդվածները։ Թուրքիան Հայաստանը ճանաչել ազատ անկախ և ինքնիշխան պետություն, Թուրքիան և Հայաստանը կհամաձայնվեին Գարինի, Տրաբիզոնի, Վանի և Բաղեշի նահանգները սահմանազատումը թողնել, Ամերիկայի Միացյալ Նահանգներու որոշման և ընդունել անոր բոլոր որոշումներն ու առաջարկները, ներառյալ Հայաստանը դեպի ծով երկ տալու և Օսմանյան տարածքներու պապարազմականացման վերաբերյալ։ Վրաստանի և Ադրբեջանի հետ սահմանները որոշելու են այդ պետություններու հետ ուղղակի բանակցությունը, փակ վիժայիններու կողմեն Փերձոյի ճանապարհ շրջափակումը ցեղասպանությունը Արցախայության նկատմամբ։ Ասպիսի հայտարարությունները միջազգային քրեական դատարանի նախկին դատախազ Լուիս Մորենո Օկամպոն Հայաստանի շուրջ ստեղծված իրավիճակի մասին լեզիգույցին մեջ։ Նախկին դատախազը սակայն բացարձակապես հաշվի չի առնել Արցախին հետ կապված պատմավիրավական իրավիճակը և Ստալինի կողմեն Հայաստանի Հանրապետության մարզերու ապօրինի բաժանումը, ինչը փաստորեն Արցախի և Սյունիքի հայության էթնիկ զտումներու համար։ Մոսկվան ակտիվորեն կհամագործակցի պաշտոնական Բաքվի և Երևանի հետ խաղաղության պայմանագրի նախապատրաստման հարցին շուրջ։ Այս մասին չպասրուցի ընթացքին ասել Ռուսաստանի արտաքին գերտեսչության տեղեկատվության և մամուլի վարչության փոխտնօրեն Ալեքսեյ Զայցևը։ Ռուսական կողմեն ակտիվորեն կօգնի Բաքվին և Երևանը այս փաստաթուղթի պատրաստման գործով օգտագործելով քաղաքական թիվանագիտական խողովակները, բոլոր մակարդակները։ Ամեն տարի կանցկացվին Երագողում գագաթնաժողովները, բարեբերաբար կհանդիպին արտաքին գործերի նախարարները, վերջերս այլ նման հանդիպում է կայացել, ասել է Զայցևը։ Անորը փոխանցման Բաքվեն Երևան հնչող հայտարարությունները հնարավորինս արագ խաղաղության հասնելու հանձնարության մասին դեռ չեն նշանակի, որ կողմերը պատրաստ են ընդունել որևէ պայմանագիր։ Մենք դեռ պետք է լուծումներ գտնենք շարքը փաթխնդիներու շուրջ, ասել է Ալեքսեյ Զայցևը։ Որպեսզի խաղաղ պայմանագիր լիներ, պետք է պատերազմ հայտարարել Երևանի և Բաքվի միջև, բայց պատերազմը չի հայտարարվեցավ։ Այս ամենը միամեկ նպատակ ունի խուս ապրիլի Սևր ստորագրված միջազգային խաղաղության Թաշնագիրեն և ցեղասպանության հետևանքով հայերու իրավունքներեն։ Մակին փորձագետները կոչկն են Բաքվին վերացնել Փերձոյի ճանապարհ շրջափակումը և վերջ տալ Արցախի Հանրապետության հումանիտար ճգնաժամը։ Այս մասին հրավում էր Մակի Ժնևի Քրասենյակ Թվիտերին հարթակը, վերացնելով շրջափակում իշխանությունները կնան թեթևացնել Արցախ, հազարավոր մարդկանց տառապանքը և թույլ տալ մարդասիրական օգնության անարգել հոսքը խաղաղ բնակչությանը, մասնավորապես կասվի հրարման մեջ։ Չորեքշաբթի 9 օգոստոս 23. Կար ժամանակ, երբ ես կմտածեի, որ պետք է համապատասխանել այն մարդու կերպարը, որը կուզեմ լալ, և ա տեղին է։ Երբ մեկը հարցուց ինձ, թե ինչու է ինձ մեր այդքան ժամանակ պահանջվել իմ մասի սեփական տեսությունս կիրառելու համար, աստիպեց ինձ մտածել։ Անոր հարցումն ինձ շատ վիրավորեցան, իբրև նախատիկ, որն ինձ ստիպեց փոխել դարաշրջանը։ Ես գիտեի, որ ծնողներս Եգերին Արևմտյան Հայաստանի Տիգրանակերտ կոչվող պատմական քաղաք են, որտեղ իմ տատիկս, պապիկս և մյուս հարազատները սպանվել են թուրքերու կողմեն, իսկ ծնողներս հրաշքով վերապրել են ցեղասպանությունը և փախստական ենթարցել Ֆրանսիա։ Իմ գտրած ամեղությանս ընթացքին ցանկինձի նորեն ու նորեն ապտակեց, գուցե և ոչ այնքան դաժան, որքան ծնողներս, բայց գրեթե նույն դաժանությամբ ստիպելով ինձ ներքաշվել այլ մարդկանց պատերազմներու մեջ և ի վերջո շրջել աշխարհով մեկ։ Բայց երբ սոված ես, ոչ Եգի նշանակությունն է, ոչ գիրքը, ոչ պատճառաբանությունը, ոչ ողջախոհությունը, ոչ այլ թե ով ես։ Անորոշությունը կտիրեր մարդ այնպես, որ կխեղաթուրե իրականությունը, ճրափոսը կթառնա օվկիանոս, ողորմությունը աստծո մանանա։ Դժվար է մանրևիլ վախերով և ինքնադերապետությամբ չսայթակիլ վարդի փշերուն վրա, որոնց ծաղկաթերթերը պոկեր են։
Իր ժամանակս կանցնել եւ ես ստիված եի աշխատել իմ կյանքից մեծ մասը, որպես ունենայի իմ սեփական տանիքս գլխավերևը, իմ սեփական ընտանիքս եւ հետեւել, որ մեր հանաբազորի հացը չփակսի իմ սեղանես։ Ես արդեն հավատարիմ այն բանը եւ ածկս դիպեր հավատալ, որ կհարգեմ իմ արմատներս, համոզված լալով, որ կյանքը ճիշտ եւ ազնիվ լալ իմ նախիններս հարգանքի տուրք մատուցելու միջոց է։ Ես ինձ կզգայի որպես իմ արմատներուս թե սպան առանց պորտֆելի, եւ հիմա երբ ինձ ոչինչ չշտապեսնեն եւ դարիները դիլերեն իմ ամնից, ես կվերադառնամ իմ առաջին ցկտումներից եւ կսեմ. Ես այն եմ ինչ կուզեի լալ հակառակ ամենի, չի եւ անկախ ամենեն։ Ահա թե ինչու ես կվերադառնամ իմ գաղափարներս եւ կթարգմանեմ իմ զգացմունքներս քանի մլեզուներով, հավտալով, որ ադորով ես գարդահիտ եմ խոնարհումս իմ սպանված հարազատներս։ Թրիմացության հատակները հարգելու իմ հյուրօրինակ ձևս եւ սերին իմ եղբայրներս, ինչպես ին անոնք կան, նույնիսկ եթե անոնք ինձի հետ չեն կիսերին տեսլականս, թե ինչպես վերականգնել մեր ապագան անցյալի թափոններին։ Ես հասկացա, որ իմ գլուխս տանիկ եւ սեղանի վրա թարմ թխած հաց ունենալով ես կրնամ թաթալեսնել իմ ասին մտածիլս։ Սիրտս բացել ուրիշների առջեւ ես սկսել մատնանշել անոնց սխալները, ովքեր գնախաճաշեն գճաշա եւ կընտրեն շքեղության հորձանուտ անոնց հիշեցնելով, որ հարուստներու եւ աղքատներու միջեւ միակ տարբերությունը փայտե ու փիվորակն է, որի մեջ անոնք պետք է թաղվեն եւ ծաղկե բսակներու քանակը, որը հաճախելի է կեղծավորությամբ։ Այն օրը, երբ ես կգտնեմ դրախտին փանալինները, ես կլամնով կփացեմ դրախտի թռնեն աշխարհին առջև։ Եթե իմ եղբայրներս յուրաքանչյուրը փորձե գտնել այդ դրախտներու փանալի, այնտեղ այլ եղբայրներու քույրը տանելու համար մեր ամեն օրվա փառասիրությունը դմիշտ կվերանա։ Այս ժամանակ ես դուրս կգամ 4 քամիները հայտարարելով, որ յուրաքանչյուրը մարդկության բարօրության համար այն է, ինչ կուզել լալ իր ընտրությամբ եւ ոչ թե բարեկամության աշխարհներու չափանիշի հերթական օղակը։ Ռայմոնդ Ռուբեն Փերփերյան, իմ հայրենի Արևմտյան Հայաստանից քաղաքացի։ Օգոստոս 14-ին 20-ը հորդանանկանալու եմ Փշամարտի աշխարհի երիտասարդական առաջնությունը, Հայաստանի Փշամարտի ֆեդերացիա ներկայացուցիչները, թե ինչ կազմերով են հանդես գալու թիմերը։ Ազատ ոճին Փշամարտ Էդիկ Հարությունյան, Լևիկ Միքայելյան, Անդրանիկ Ավետիսյան, Հայկ Պապիկյան, Արմեն Մուսիկյան, Նարեկ Գրիգորյան, Մուշեղ Մկրտչյան, Կնյա Սիբոյան, Խաչատուր Խաչատրյան։ Հունարոմյական ոչ, Արմեն Քևորքյան, Սուրեն Աղաջանյան, Յուրի Քովեյան, Կասպար Տերդերյան, Աշոտ Խաչատրյան, Հենրի Քևորքյան, Ռուբեն Քևորքյան, Վիգեն Ազարյան, Արշակ Քեղամյան և Արամայիս Հարությունյան։ Նրա ավարտին կուն կտրինք հայ ժողովրդական երգ Սիրուն Լորիկ Կարապետ Սարգսյանի կատարմամբ։ Մացեք, բարյավ։ Ասա երաբ աչքիդ մադա, թու չդես արիմ յարին, կդուց նարև սիրդը գրակ, աղնան նման իմ յարին, անուշ նախշուն իմ յարին, լելելելե սիրուն լորիկ, իմ սրդի լորիկ, լելելելե կանաչ լորիկ, անուշ իմ